Krista Lain, Hamovdjur, Patmakan Akhpyurits. Հայաստանը թող դասեր քաղի հետպետերություններ անի իրողություններից, որպեսի չհրահրի իրենց զայրույթը։ Սա ինչ էր։ Ինչպես արդեն նշեցի, որ ինչ իրենք կվարվեն այնպես, ինչպես ճիշտ են համարում, այո, դրանք այդ նույն ուղերձի ամանորյա, երբ մենք ստիպած էինք այլ ալիքներով այսպես լսելու վեհապարին, Ալիևը շտապում է. Սա ևս ցույց է տալիս, որ 24 թվականը իրոք ունի նախադրյալներ վերածվելու հայկականության և հայկական օրակարգի ձևավորման։ Տեսեք, այդքան շատ սպառնալիքներ և այդպիսի շտապողականություն, ընդ որում դերերը բաժանվում են։ Իլհամ Ալիևը սպառնալիքներ է տեղում, իսկ ինչպես ասացի, պատգամավոր քաղաքագետները գայթակղիչ ծրագրեր են առաջարկում Նիկոլ Փաշինյանին Թբիլիսի կամ Ստամբուլում այդ առանց երրորդ կողմի իրենց բացարձակապիտուլացիոն խաղաղության պայմանագիրը կնքելու վերաբերյալ։ Այսինքն Ալիևը երբեք չի ճանաչել այն ողորմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որի ջատագով այն արագածի Հայաստանը, որի ջատագովը Նիկոլ Փաշինյանն է։ Իլհամ Ալիևին ընդհանրապես ոչ արագածի Հայաստան է պետք, ոչ էլ ինչ-որ բլրի Հայաստան։ Իրենց պետք է միայն արևմտյան, արևելյան և այլ տիպի Ադրբեջան։ Բայց այն, որ նա այսպես շտապում է, խիստ նյարդախտի մեջ է, իրապես այսպես հաղթած մարդը, որը թվում է, թե խաղաղություն է բերել, այսպես իրենց եթերներում նաև հիմա Արցախում խաղաղություն է, և երբ նրանք բանակցում են ռուսական կողմի հետ այնտեղից խաղապահներին դուրս մղը շպրտելու այսպես ծրագրի շուրջ, որ իբրև այնտեղ խաղաղություն է, բայց ինչպիսի խաղաղություն է, Արցախում հիմա չկան հայեր։ Իսկ հիմա տեսեք, խաղաղության պայմանագիրն է, Մարիամի, այսինքն ինչ խաղաղություն, իրենք ուզում են, որ այստեղ էլ խաղաղություն լինի, բայց առանց մեզ, խաղաղություն առանց հայերի, այդպիսի խաղաղություն չի լինում, ադրբեջանական խաղաղություն չի լինում։ Դրա համար այդ սպառնալիքները վկայում են, որ Ալիևը ևս հասկանում է, որ իր ժամանակը սպառվում է, և գիտեք, չգիտեմ, Գրիգոր Լուսավորիչը 13 տարի այդ վիրապում էր գտնվում, և ընդհանրապես շատերը դեգերում են այդ խավարի խափեության և մոլորության մեջ, բայց մենք տեսնում ենք, ինչպես այն ժողովուրդը, որը դուրս էր եկել մերժիր Սերժին կարգախոսով, հիմա չի ընդունելու մերժիր հայկականը, չգիտեմ, իրենց երևի նոր կարգախոսնել մերժիր է Չմիածինը, չէ, այդպես էլ առաջնորդվում են իրենց հանդիպումներին, իրենք չեն հրավիրում վեհապարին, հիմա նրա ուղերձների այսպես երևի կարիքը չունեն, որովհետև դրանք իրենց ուղակի ծրագրին հակասում են, բայց դա չի լինելու, անվերջ մերժումներից հետո գալու է իսկապես հաստատումը, այդ հայկականության հաստատումը, այ հենց դրանից էլ վախենում է Իլհամ Ալիևը, և դրա համար այդպես շտապում է, բոլորը ասում են մինչև մարդ պետք է, չգիտեմ, ստորագրել այդ պայմանագիրը, ոչ, չունի այս իշխանությունը ոչ մանդատ, ոչ իրավասություն ստորագրելու որևից է պայմանագիր, ինչ անվան ներքո է լինի հատկապես այդ երկկողմ հարթակներում, ինչի քարոզիչները դարձել են ադրբեջանցիները և ըստեյության ցավոք սրտի նրանց կրնգի տակ գտնվող հայերը, բոլոր ճանապարհները չեն տանում դեպի Թուրքիա, բոլոր ճանապարհները տանում են դեպի Արարատ, ընդ որում դա այն հայկականության Արարատն է, հենց դրանից էլ խիստ վախենում է Իլհամ Ալիևը։ Եվ տեսեք, նաև դրանից վախենում են դրսում, ինչ տեղի ունեցավ մեր տարածաշրջանում Իրանի հանդեպ այդ երեկվա սարսափելի ահաբեկչական գործողությունը, դրանով նրանք շարքից ուզում են վերջնականապես հեռացնել Իրանին, ջարդել նրան ներքին խնդիրների ահաբեկչությունների շարքի մեջ ներքաշել, Ռուսաստանը արդեն վաղուց է ներքաշված այդ պատերազմի մեջ, այսինքն նրանք բոլոր այն գործող անձանց, որոնք Թուրքիան չեն, փորձում են հեռացնել տարածաշրջանից, որպիսի իրենց կարծիքով բոլոր ճանապարհները տանեն դեպի այդպես համաթուրքականություն։
բայց ինչպես ասում են ամեն գիտեք ճնշում պիտի բնականորեն առաջացնի դիմադրությունը ուստի ադրը դրբեջանի այդ ղեկավարի միջազգային հանցագործ ղեկավարի հայտարությունները ինձ օրինակ հույս են ներշնչում որ իր հետախուզությունը լավ է աշխատում ինքը թերևս ավելի լավ տեղեկություններ ունի հայաստանում տիրող դրամադրությունների վերաբերյալ քան գուցե մենք որոնք գտնվում ենք նաև գիտեք գտնվում ենք այդ քարոշչական խապկանքների մեջ որ բոլորը պատրաստ են ներել Նիկոլ Փաշինյանին կամ բոլորը անտարբեր են։ Ի դեպ գիտեք Վեհապարի ուղերձի այդ տողերն էլ չափազանց կարևոր էին, որ մենք իրավունք չունենք անտարբեր լինելու արդեն։ Մենք չափազանց շատ անտարբեր եղանք մեր ճակատագրի հանդեպ։ Եվ դա վերածվեց ողբերգությունների, այսինքն հիմա հաղորդ եւ պայքարող տեսակ լինելու ժամանակն է։ Շնորհակալություն, դիտելու համար։ Ասելու շնորհակալություն։